Մի բան կարևոր պետք է մարդը հասկանա, որ մարդու ամեն ինչը, ինչ որ կա, այս աշխարհի մեջ ինչ որ ունի, կախված է Աստծո շնորհից։ Այսինքն, եթե Աստծո շնորհը չլինի, մարդը ոչ մի բան չի կարող անել։ Եթե Աստծո շնորհը չլինի, մարդը չի կարող փրկվել եւ մեր մեջ Աստվածային եւ նոր հոգեվոր կյանք չի կարող լինել։ Այսինքն մարդը մի օրվա մեջ ինքներոնով չի կարող ասել ես թողնում եմ իմ մեղավոր կյանքը, քրիստոնյայի կյանքով եմ ապրում, եթե ինքը չունի իր մեջ հոգևորը, շնորհը, որ դրված է Աստծո մեջ, որովհետև շնորհ հիշում եք ինչ է նշանակում՝ ողորմություն, խաղաղություն, սեր։ Այսինքն եթե այս երեքը քո մեջ դրված չէ եւ Աստված չի դրել քո մեջ, դու քեզանով չես կարող փրկվել։ Դրա համար ամեն մարդ ինքը պետք է հիշի, որ ինքը կախված է այդ սիրուց, խաղաղությունից, ողորմությունից, որպեսզի կարողանա իր կյանքը դեպի փրկություն առաջնորդել։ Ինչ է կատարվում մարդու մեջ։ Երբ որ մեկն ասում է Աստծո շնորհն ունեմ կամ նոր կյանք եմ ապրել, ամենակարևոր բանը ինչ պետք է իր կյանքի մեջ տեղ ունենա, կերպարանափոխություն, այսինքն մարդը պիտի փոխվի, նոր մարդ պիտի դառնա։ Դրա համար ինչ էր ասում Պողոս Արաքյանը, ոչ թլպատությունն է մի բան, ոչ անթլպատ լինել, այսինքն ոչ կնքված լինելն է մի բան, ոչ էլ անկնունք լինելը, կարևորը նոր մարդ դառնալ, այսինքն երբ որ մեկ ասում ես հավատում եմ եւ ինքը նոր մարդ չի դարձել, իր կյանքի մեջ նոր փոփոխություն չկա, ինքը չի սկսել ավելի մաքուր նայել, իր ականջներից չի փակել, չար խոսել, ախորժել լսելուց, իր ձեռքերը չեն վարժվել բարիք գործելու, իր աչքերը այլևս ցանկությամբ, շնությամբ չեն նայում, ինքը մաքրությամբ է նայում, ուրեմն ինքը չի կարող համարել, որ ինքը նոր մարդ է դարձել։ Դրա համար մենք շատ գեղեցիկ մի տոն ունենք, Վարդավառը, որ ժողովրդական է, բայց Սուրբ գրքի մեջ ինչպես է տոնը կոչվում, այլակերպության կամ պայծառակերպության տոն։ Այսինքն այլակերպել, այսինքն նոր կերպարանք ստանալ, նոր մարդ դառնալ եւ պայծառության, լուսավորությունը մտնի քո մեջ եւ դու ապրես։ Ուրեմն Աստծո շնորհը սա է մեզ բերում սիրելիներ, որովհետեւ մարդը պետք է հասկանա, որ ինքը ոչ միայն երկնքում պիտի փոխված լինի, այսինքն երբ որ մարդը հարությունից հետո նոր չէ, նոր մարմին պիտի ունենանք, այլևս անապական, մաքուր, հոգով պիտի բարձրանանք, այլև այստեղից է սկսվում մեր կերպարանափոխությունը։ Մենք չպիտի նստենք, սպասենք, թե երբ պիտի հարությունը գա, Քրիստոս երկրորդ անգամ երբ պիտի այցելի, որ մենք փոխվենք։ Որ պայն որ դու հավատացիր, թույլ տվեց որ Աստծո շնորհը գա ու քո մեջ բնակվի, դու նոր մարդ դառնաս, ուրեմն դեպի փոխվես։ Ուրեմն Աստծո շնորհը ընդունում ենք նոր օգվելու, սրբագործվելու, նոր մարդ դառնալու համար։